աշխատանքից հետո էլ մի քանի տարի ինչ որտեղ երբ ակումբ եմ վարել երեխաների հետ, որը ինձ ավելի մեծ հաճույք է պատճառել, դա հասարակական հիմունքներով է եղել եւ ոչ մի վարձատրություն չի եղել։ Ես շատ գոհ եմ, որովհետեւ դպրոցում ամենամեծ բացթողումը, որ այսօր կա, այն է, որ տալիս են գիտելիքների պաշար պատրաստի եւ պատրաստի պահանջում էլի, մինչդեռ իմ կարծիքն այն է, որ պետք է երեխաներին ավելի շատ մտածել սովորեցնել։ Այս խաղը ինչ որտեղ երբ այդպիսի հնարավորություն տալիս է, մարդը կարող է ոչինչ չգիտենա այդ բնագավառի մասին, սակայն մտքի թռիչք կատարելով կարող է պատասխանել հարցերի։ Դա շատ մեծ ոգևորություն է երեխանց մոտ առաջացնում։ Ես նույնիսկ գրանցել եմ դեպքեր, որ երեխեն, որը եկել է ակումբում խաղերի, որոշ ժամանակից հետո ուսուցիչները սկսել են խոսել այն մասին, որ այդ երեխեն լուրջ առաջընթաց է ունենում, նախկինում ոչինչ չէր լսում, ոչինչ չէր անում, բայց առաջադիմության վրա է, առաջադիմության վրա հաստատապես ազդում է։